Վեբ ծրագրավորողը այն մարդն է, ով ստեղծում է ձեր կայքերը։ Պարտադիր չի մաթեմատիկոս լինել, բայց մաթեմատիկա իմանալը կարևոր։ Մենք հրաշքներ ենք գործ։ Բարի գալուստ 15 հարց մասնագետին վիդեոշարք, որտեղ դուք կծանոթանաք տարբեր մասնագիտությունների, նրբություններին եւ առանձնահատկություններին։ Պապյան Սամվել, վեբ ծրագրավորող։ Վեբ ծրագրավորողը այն մարդն է, ով ստեղծում է ձեր կայքերը։ Վեբ ծրագրավորողը նոր հնարավորություն է ստեղծում ձեր բիզնեսի համար ինտերնետում զարգանալու։ Պարտադիր չի մաթեմատիկոս լինել, բայց մաթեմատիկա իմանալը կարևոր։ Վեբ կայք ստեղծելիս ես կարևորում եմ արագությունը, արտաքին տեսքը եւ այն, թե ինչպես է իմ կայք մտնողը իրենց գալու այդ կայքից օգտվելիս։ Ես մասնակցել եմ ի սկզբանե շատ կայքերի պատրաստմանը, սակայն իմ առաջին լիարժեք պատրաստած կայքը եղել է Պրոմոտ Արմենիա ընկերության կայքը։ Վեբ ծրագրավորողին պետք չեն գործիքներ, ընդհանրապես պետք է լավ համակարգիչ, որով մենք հրաշքներ ենք գործ։ Որովհետև մեստոպ մաշտոցի ժամանակ ծրագրավորման լեզուներ չեն եղել։ Իրականում կան շատ այդպիսի թվային էրորներ, ուղղակի 404 ամենահանդիպողն է, եւ այն նշանակում է, որ կոնտենտը ուղղակի չի գտնվում։ 403 էլ կա, 405 էլ կա, 400 էլ կա։ Ամեն մի էրորն էլ ինչ-որ բան նշանակում է, ուղղակի հիմա այդ թիվն էլ չգտնվելու իր նահասը։ Առաջնահերթ պետք է հասկանաք, թե ինչ կայք եք ուզում եւ ինչ խնդիր է այդ կայքը լուծելու, հետո կարող եք դիմել տարբեր կազմակերպությունների, ինչպես նաեւ KPI consulting-ին։ Սկսնակ վեբ ծրագրավորողներին ես խորհուրդ կտամ սկզբում հասկանալ, թե արդյոք այդ մասնագիտությունը իրենցն է եւ իրոք այն իրենց դուր է գալիս, եւ եթե այն դուր է գալիս, արդեն ջանք չխնայել այն ուսումնասիրելու համար։ Իմ աշխատանքում ինձ դուր է գալիս աշխատանքային պրոցեսը եւ իմ աշխատանքի արդյունքում հաճախորդի երեսին առաջացած ճպիտը։ Դիզայներները Ես վեբ ծրագրավորող դարձել եմ ինքնուս տարբերակով, այսինքն YouTube, տարբեր ինտերնետ հարթակներ եւ ֆորումներ։ Իրական տարբերություն չկա, դու կսովորեք ինքնուրույն, թե կհաջողեք դասընթացները, իրականում ընդհանրը ցանկությունը։ Հեռախոս նոթբուք համակարգիչ։ Ահա, լավ, մի հատ դա։ Հիմա ասեմ։ Չէ, բայց համակարգիչ ենք, եթե կոմպիտենտ ենք։